Շատ ուրախ եմ ձեր հետ լինելու այսօր։ Ուզեցի շուտի գալ, բայց չկարողացա, սպավազ եմ, կսպավիմ շատ մարդոս տեսնալու եւ այլն ասկում ատկում։ Բայց անուն, որ չենք գտել ինձի, ես անունս Պողոս Մանուկ, դիշ Չեկենյան, բայց հոսք անգլիացիները կսեմ Պոլ Մանուկ։ Ես շատ ուրախ եմ ձեր հետ լինելու։ Իհարկե այսօր մենք միշտ սուր կսեն, երբ որ մենք կարդանք Առաքելոց 1 և իշպես սուր կսեն Սուրբ Ղուկասը մեզ գրե, թե իշպես մեր դերը, փրկիչը Հիսուս Քրիստոս, որ հայտնեցավ, հարյավ, հարություն առավ և 40 օր աշակերտներուն, մինչև անգամ Պողոս Առաքելը կսե 500 անձեր, որ տեսավ իրենց հետը և խոսեցավ և նույնիսկ այլ փացադրեց և իմացուց և իրենց, այսինքն այն ժամանակ, որ իրենք բախու մեջ էին, այն ժամանակ, որ իրենք չեն գիտեր ինչ անել, այն ժամանակ, որ իրենց թրությունները շատ դժվար էր, ամեն գողմ են, բայց Հիսուս եկավ, ատենի ատեն իրենց զորացուց, իրենց հիշեցուց, իրենց հայտնեց իրեն անձը, որ թե ինքը ճշմարիտ հարություն առավ, իրենց հետը խոսեր, իրենց հետը, մինչով մենք կարդացինք, ինչպես որ Թոմասը, որ սա մինչով իրեն տեսնամնը չեմ հավատար, ուտ տեսնանք դեր, եվ որ Թոմասը եվ տեսավ իրեն, չեմ կարծեր Թոմասը իրեն ձերքը թրավ, այսինքն իրեն պանին, ոչ ալ իրեն ձերքը, չէ որ միայն իրեն տեսնելը, Հիսուսին տեսնելը իրեն համար հերիք էր, ու ադիկա իրեն զորացրուց, ու սա ասի շատ ավոր եմ ես համար, չի պիտի ես չեմ կարծեր, ես կարող եմ ասել Թոմասը չուներ հավատք, մեզի սորվեցուց, որ մեր հավատքը զորացնենք, այսինքն ինքը միայն ուզեց, ասի մեզի համար շատ լավ է, չէ որ ինքը ցույց տվավ, որ թե Հիսուս Քրիստոս հարություն առավ և ինքը, ինչպես որ կսեն, ճշմարտությունն էր այդ ժամանակը, անոր համար կտեսնանք այս 12 աշակերտները, ասենք թող 500 աշակերտները, ամեն գերթան ամեն աշխարհը, որ ինչն են, քարոզեն մեր փրկչի, մեր սիրելի, մեր անուշիկ, մեր իր փրկությունը, իր որ ինչ կխաչ, խաչ վրան եղավ, խաչյալ Քրիստոսը, հարուցյալ Քրիստոսը, և կտեսնանք այլ նույնպես այդ համբարձումը, որ ես ուրախ եմ կատեներ մեր մենք հայերս անուներ ունենք, հավոր է հարություն, համբարձում, այսպես շատ-շատ հետաքրքիր է, ռուս երկիրներ, ռուս ժողովուրդները չունին այսպես անուններ, մենք գտնենք, ու ես ուրախ եմ այդ մասին, որ թե մենք կարող ասենք, որ համբարձումը մենք պիտի փանենք, բայց ինչ ասիկա գուզեմ ասել ձեզ, այսինքն բան, որ թե մենք ենք, ամեն ինչը, կտեսնանք, որ կարդացն է տուն Ղուկաս 1, կսներողթյուն Առաքելոց 1, կորձ Առաքելոց, կտեսնանք, որ թե հոն, ասպես եվ որ կտեսնան 40 օր, ամեն օր կհայտնվի, Հիսուսը կհայտնվի ամեն մեկուն, և կտեսնվի, ինչպես որ կսեն, ինչպես որ Հովանես Առաքյալը, և որ կրեին նամակին, առաջին նամակը, և կսե, և մենք, ինչ ենք, այո, և տեսանք, և հայտնվենք, և իրեն հետը խոսեսանք, իրենց հետը կալեսինք, իրեն, և գիտենք, և ինքը ճշմարիտ է, անոր համար կտեսնանք, որ թե Առաքյալները, ինչպես որ կսեն
հավատացյալները քացին եւ ամեն իրենց սրտով, իրենց ուժով, իրենց բան կարողտան եւ կարոզեն իրենց կյանքով։ Բայց գիտենք որ թե գադեները, այսինքն ճիշտ է որ մենք միշտ Սուրբ Գիրքը պիտի կարդանք եւ այլ Սուրբ Գիրքը միշտ այսպես որ ասեն, ես ամեն օր կներես, այսինքն որ չէ թե բանը կներես, այլ ամեն օր, այսինքն Սուրբ Գիրքը ինձ ու կա, ինչպես որ բանեն ծնունդեն մինչով հայտնությունը, ամեն բանը ու կա, ինչու ամեն կյանքս որ գաբրիմ եւ այլ կարդամ, էլա իմ ասամոս կարդացենք, էլա ամեն գոմեն երկերը երկեցինք, այս երկը որ սիրեցի ես շատ, որ կսե բանը կսե ջամփու ծույց դուր, որ կեզ կտնեմ, այսի է եւ աս մեզի ջամփան էհարգե, այսիկա կրված է հոգվով սրբով, մենք շատ ուրախ ենք եւ մենք շատ, այսինքն կատեները երանիմ հայերեն ես լավ էլար, որ մեկի չալ ավելի հայտնեից հեզի, այսինքն ասիկա իր truth, ճշմարտությունը, աստծո ճշմարտությունը, աստծո ողորմությունը, աստծո ուղղությունը մեզի համար, այս կյանքին համար մեզի է եւ ասիկա շատ կսիրեմ անոր համար միշտ, եվ որ ովին էլա, ես բան կսիրեմ, որ իրենց Սուրբ Գիրք տալ, այսինքն շատ կարևոր է ինձի համար, որ իրենց, որ ինչու, երբ որ մենք կարդանք նա, Աստված իրենց աչքերը կբանա հոգվով սրբով։ Մեկ բան ունեմ, այս բանի մեջը գտեսնանք, թե ռուգասը, երբ որ քրե առաքելոցի մեջ, Հիսուսը իրենց ինչ ասավ, մելեք Երուսաղեմեն, լավ, սպասեք մինչով հոգեկալուստը, հոգին սուրբը, եւ գտեսնանք հոն, այսինքն գտեսնանք որ թե ինչպես Պետրոս առաքյալը, Սուրբ Պետրոս առաքյալը եւ գսեսի խոսիլ, այդ որ ուրացավ մեր տիրոջը, գտեսնանք ինքը ամեն իր, այսպես որ ասեն, բացարձակ գսե մարդուց ամենուն, որ թե դուք որ սպանեցիք, որ խաչեցիք մեր բրգիչը, այս ես կքարոզեմ ձեզ այսօր։ Այսինքն շատ կարևոր է, որ թե գտա անոր համար մենք Պողոս առաքյալը քրե եւ քրե մեզի համար շատ լավ, որ թե գսե լեցվեք հոգուն սրբով։ Նայն դա մենք ունենք, որ թե այսինքն գսենք թե մեր բանին գնունքին մեջ, այսինքն մգրության մեջ, որ հոգին սոպը այո, բայց նույնիսկ կար կսե մենք, երբ որ աբաշխարության եկանք, եվ այլ կսե լեցվեք, այսինքն ամեն օր, ամեն վարգյան, այսինքն մեր շարժումը, մեր կյանքը, մեր խոսքը, մեր հարաբերությունը, մեր միտքը, երբեք, այսինքն թշնամություն չենք ունենար, այլ սեր կմտնա, անոր համար ունենք մենք աղվոր Պողոս առաքյալը քրե, թող հոգվով սրբով վդուղները օր է օր մեծնա մեր մեջ, չէ՞ որ ադիկա կարևոր է, ադիկա երբ որ ասեմ, անոր համար ես շատ կսիրեմ այդ ժամանակը, որ հիմա հալած բան խոսեցանք նորեն այլ հալածվածության մասին, որ ինչպես հավատացյալները հալածվան, չէ՞, մեր սուրբերը հալածվան, այսինքն տեսակ, երբ որ տեսնանք իրենց կյանքը, իհարկե սանտուղթը տեսնանք սուրբերը, անոնք որ ինչպես որ ասեն, բարձ հավատացյալները, որ անոնք քացին եւ հալածվեցան, ինչու՞, չէ՞ որ կսրեին Հիսուսին, իրենց կյանքը, իրենց ամեն ինչը Հիսուսն էր։ Այսինքն ուզեմ, այսինքն այսօր, որ ասեմ, թե որ մենք օրը օր կուզենք, թե դեր կսենք դեր կողքվո սրբովդ,
մեզի առաջնորդ է, մեզի իմաստություն դուր։ Այս աշխարհը շատ դժվար է։ Իհարկե ես տեսակ-տեսակ բաներ կկարդամ, բայց միայն նորենալ կգամ և կսեմ, դեր ինձի իմաստություն դուր, ինչպես որ շնորհալին մեզի քաչալերը իր աղոթքներով իմաստություն դեր, իմաստություն։ Այդիկա հոգվոր սրպով, հոգին սրպն է, որ մեզի գուտա իմաստություն, գուտա մեզ խոս, որ խոսինք, գուտա մեզ, որ քաչալերթյուն, գուտա մեզ գուտա, որ աղոթենք ուրուշներուն, աղոթենք ուրուշ պանչունի, միան գուզեմ ասել, թե մնացեք հավատքով, Հիսուսը ամենն անուշն է։ Մեկ մամաս, գիտեք դուք պաներ, ավետարանչական էր ինքը, մեկ երկմը գիերքեր, չեմ գիտել դուք կարող գիտել, թե չէ, ալ մոդելամ կեզի, ալ մոդելամ կեզի, ով գիտի, գիտեք, յա, համե, լավ, չեմ գիտել, պիտի երկեր, ալ մոդելամ կեզի, ալ մոդ կեզի, կարսկոս մորցեր եմ, բայց միշկի իշ եմ մամայիս և բաբայիս ալ, ուրախ եմ, որ իրենք մեզի առաշնորդեցին Սուրբ գիրքով և իրենց առողոտներով և մեզի Հիսուսին ճամպան, իշպես որ կսեն շեղեցին, մենք շաշունալ եմ դերոցը և դերը օրնեցեզի և դերը բահե բահպան է, միջ ես եմ կեզի նորինար, կադիներ ես ձեր պանը գլսեմ, մանավանդ առակսի կույրիկը, ուր է, հոս է առակսի կույրիկը, թե չէ, չէ, հոս չէ այսօր, լավ, գլսեմ իրեն պաները շատ, ես ամեն եղբայր լևոնին ու եղբայր վարդանին, ես շատ ուրախ եմ ձեզի տեսնալու ամենուն, և միայն իմանանք որ թե, թե ու աղոթենք մեր ժողովրդին, մեր եկեղեցին, մեր ամեն հավատացյալներուն, որ թե մենք ելանք աղոթարար, և ելանք, ինչպես որ կսեն հավատացյալներ, որ հավատարիմ, այսինքն ես կհավատամ, բայց գադեները ժողովուրդ մարդը կսե, ես հավատացյալ եմ, և մենք քրիստոնյա ենք, 301 են և այլին եվ այլին, բայց եվ որ գարով, մենք մեսետ է, ինչ է պրգությունը, գամար ինչ է Հիսուսին հետևելը, ադի դժվար է իրենց չէ, անոր համար մենք պիտի աղոթենք, և մենք սենք դեր մեզի ուժ, և գարողություն դո, որ ապրինք կուգյանքըտ, և մենանվանդ հիշենք մեր պանակ զինվորները, մեր սահմանները, մեր ամեն ղեկավարները, չի պիտի, այսինքն չեմ սիրեր ես, շատ աղվոր է, որ մենք հաղորդյան առաջ, մենք որ գիերքենք այդ որ կսե թշնամություն կնաց և խաղաղություն եկավ, այսիկա շատ աղվոր է, մենք սերը, չէ որ ինչու բողոսարակլս է, ասո սերը ենձի աղվոր, իչպես որ կենք սխմե, գարաշնորդ է, ադիկա թող, ադիկա, իչպես որ նորենալ պանն է, Սուրբ հոգվուն բդուղն է, սերը, լավ, ուրեմ են գներեք ընձի, այսինքն շատ չեմ կարոզ էր ես հայերնով, գամ առապերնով, գամ ալ անգրելնով, բայց պամ ունիմ ռախ եմ, որ թե ձեր հետ է ելալ, և մի անգուզեմ սել ձեզի, թո հետևինք Քրիստոսը, և մեկ ավոր պամը գա, որ թեքս է գհետևիմ, և չի պիտի թարնամ, չէ, չի պիտի թարնամ, այլ դժվարությունները և այլ են, ինքը մեզի ուժ գուտա, և ամեն գոմ է մեզի գարաշնորդ է, ուրուշ պանչունիմ, միայն ասեմ, թե դերը օրն է բոլորիդ, և մեզի ամենուն առաշնորդ է, իր հոգվով սրպովը աժմ է մի ուսեր եսնեց։